եմ Նիկոլ Փաշինյանին կամ Արարատ Միրզոյանին, ով ցանկանա։ Հունվարի 14-ին Վաշինգտոնում ստորագրված TRIPP իրականացման շրջանակը ոչ Հայաստանի, ոչ ԱՄՆ-ի համար իրավական հանձնառություններ կամ պարտավորություններ չի պարունակում եւ հետեւաբար չի պարտադիր կատարման բնույթ չունի, վաղը կարող է չեղարկվել, կարող է ամբողջովին փոխվել, բայց քանի որ մեր սեղանին դրված է այս փաստաթուղթը, այս փաստաթղթի վերաբերյալ հարցս տամ։ Օգոստոսի 8-ի երկկողմ հռչակագրում նշված է, որ Հայաստանը Ադրբեջանին տրամադրում է անխոչընդոտ անցման իրավունք, որը իմ գնահատմամբ միջանցք է, փոխարենը Ադրբեջանը Հայաստանին տրամադրում է փոխադարձ առավելություն։ Մեր քննադատությունները եւ հարցերը ուղղված էին հասկանալու համար, թե վերջի վերջո այդ ինչ փոխադարձ առավելություն է, ասում էիք անցում, անցման դիմաց։ Հիմա հունվարի 14-ին այս թուղթը ստորագրվեց, որտեղ TRIPP իրականացման շրջանակը մի քիչ ավելի հստակեցվում է։ Բայց որևէ հստակեցում չկա, թե վերջը վերջո Հայաստանի քաղաքացիները Ադրբեջանի տարածքով ինչ պայմաններով ենք օգտվելու։ Արդյոք տեղյակ եք, Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների միջեւ համանման փաստաթուղթ ստորագրվելու է, թե չէ, եւ արդյոք տրամաբանական չէր, որ Վաշինգտոնում էլի երեք նախարար հանդիպեին եւ միաժամանակ այս հարցը լուծում ստանար։ Երկրորդ հարցը էլի այս տրամաբանության մեջ է։ Արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են Հայաստանում անցնող երկաթգծից օգտվել։ Դիցուք որևէ մեկը Սյունիքի արևելքից նստի գնացք եւ, ասենք, Ագարակում իջնի։ Եւ երրորդը հարցս շատ նման է պարոն Դանելյանի տված հարցին։ Ուզում եմ հասկանամ, այդ ենթակառուցվածքը, որ անցնում է էներգետիկ, ճանապարհային, մալուխային եւ այլն, դա Հայաստանի էներգետիկ ցանցին միանալու է, թե չէ, եւ արդյոք Ադրբեջանի տարածքով մենք նույնպես իրավունք ենք ստանալու դրան համարժեք ենթակառուցվածքներից օգտվել։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Սկսեմ էներգետիկ համակարգից։ Այո, միանշանակ եւ աներկբա Հայաստանի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգերը միանալու են իրար եւ փոխադարձաբար նույն պայմաններով օգտվելու են եւ արտահանման եւ ներմուծման հնարավոր պայմաններից։ Նշեցիք, որ փաստաթուղթը TRIPP-ի իրականացման շրջանակը չունի իրավական պարտադիր ուժ, որովհետև դա հայտարարություն է երկու կառավարությունների եւ նախկինում էլ խոսել ենք դրա մասին, եւ դա ընթացակարգ է, հռչակագիրը եղավ, իրավական ընթացակարգը, իրավական շրջանակը, որից հետո արդեն իրավական պարտադիր ուժ ունեցող համաձայնագրի նախագծերը կգրվեն եւ այդ թվում կգան խորհրդարան եւ կհաստատվեն։ Ես իհարկե դուք հիմա ստիպում եք, որ ես հարցին այս դիտանկյունից նայեմ, որը սակայն ակնհայտ է։ Տեսեք, այն ինչ որ ասում եք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ստանա փոխադարձ առավելություններ, այդ ինչ փոխադարձ առավելություններ, ամոթ էլ է, որ մենք դա չենք նկատում, բայց հարգելնես, մենք արդեն ստացել ենք այդ փոխադարձ առավելությունների մի մասը։ Բա որ բենզինի գինը 20%-ով ընկել է, դիզվառելիքի տոկոսներ ճիշտ եմ ասում, ես ճիշտն ասած այդ թվերի մեջ չկամ, չգիտեմ, ով գիտի։ Երկրորդը, բայց ցորենը ներկրվում Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանից եւ Ղազախստանից, ընդ որում տարբեր ընկերությունի կողմից։ Դա փոխադարձ առավելություն չի։ Ասենք մենք սենց բաներ ենք ասում, ասենք հիմա Ադրբեջանում էլ հետևում են, ասում են հետաքրքիր է, Հայաստանում մեկը կնկատի խորհրդարանում, որ այդ փոխադարձ առավելությունը դրա մի մասը արդեն իսկ ստացվել է։ Երկրորդը, ասում եք գնացքից կարանք օգտվենք, հա, ասում եք իմ գնահատմամբ միջանցք է։ Ինչ ասեմ։ Այսօր իմիջիայլոց Ադրբեջանի ներկայացուցիչները հայտարարում են, որ իրանք իրանց երկրի տարածքով միջանցքներ են տրամադրել Հայաստանի Հանրապետությանը։ Ամենաթարմ բանը, հայտարարությունն է, որ իրանք միջանցք են տրամադրել մեզ, որովհետև հաջորդը 100 անգամ, 100 չէ, լավ, 10 անգամ գրած է, ինչպես են օգտվելու երկրների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակներում։ Եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, երկուսն էլ իրավազորության, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության շրջանակներում։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, ես փորձեմ հասկանամ իմ հարցեր, ձեր պատասխաններ։ Հիմա իմ սուբյեկտիվ ընկալումը ձեր սուբյեկտիվ ընկալման հետ կարող է չհամընկնի։ Դրա մասին չի խոսքը, ես կոնկրետ ասում եմ հարցս։ Ադրբեջանի հետ ամերիկացիները նման թուղթ ստորագրելու են թե չէ, եւ ինչի դա չի արվել միաժամանակ, որը խելամիտ է, եւ այդ թղթով ձեր հարցերի պատասխանները, իմ հարցերի պատասխանները կտրվեն, որտեւ դուք իմ հարցին որևէ պատասխան չտվեցիք։ Փոխարենը տվեցիք մի այլ հարցի պատասխան եւ այլ դիտակետի, որ մենք ասում ենք, որ դուք դեռևս 2001 թվականի մարտին, եթե չեմ սխալվում, մի հոդված էիք գրել, որտեղ ասել էիք, որ միջանցք չտրամադրելը հայի չուզողության հետևանք է։ Տրամադրենք միջանցք, դա պետք է Թուրքիային եւ ամերիկացիներին, փոխարենը ստանանք փող։ Հիմա մենք տրամադրում ենք միջանցք, դուք կարող եք դրա հետ չհամաձայնվեք, փոխարենը ադրբեջանցիները մեզ անցում չեն տրամադրում, փոխարենը ասում են մեր տարածքով Վրաստանի միջով եկեք մտեք Հայաստան։ Ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս, Ադրբեջանի տարածքով մենք, Ադրբեջանի, խնդրեմ չխանգարել, պարոն Սուքես, մենք հատելու ենք, երբ ենք հատելու Ադրբեջանի սահմանը մեր գնացքով, որոնք են լինելու այդ հատման եւ անցման պայմանները, արդյոք այնտեղ էլ ա լինելու front office, back office, արդյոք 26%-ն ա լինելու Ադրբեջանի սեփականությունը, 74-ը Ամերիկայի։ Ուզեմ հասկանամ, այդ անցումը ոչ թե փոխադարձ առավելություն, բենզինը ավելի էժան կամ ցորենը ավելի վատ կարգի, այլ մենք վերջը վերջո ինչ պայմաններով, երբ ենք մտնելու Ադրբեջան, առանց ադրբեջանցիների հետ առերեսվելու եւ հասնելու ինչ որ մի կետ։ Ասեմ, Շնորհակալություն։ կոնկրետ ժամանակ ասեմ, դա տեղի ունենալու այն ժամանակ, երբ որ երկաթգիծը պատրաստ լինի, այն երկաթգիծը, որ ձեր խմբակցության ղեկավարը եւ ձեր քաղաքական առաջնորդը իրար հետ քանդե ծախել են։ Այդ երկաթգիծը, երբ որ պատրաստվի, երբ որ պատրաստ լինի, այսինքն հիմա հասկանում եք, մենք չենք կարող ուսով գնացք տանենք։ Գնացքը գնում է երկաթուղով։ Հիմա ինչի՞ է գալիս Վրաստանի տարածքով, որովհետև Հայաստանին, Ադրբեջանին կապող երկաթուղի չկա, չկա, հասկանում եք, չկա, նետու։ Երկրորդը, ինչի է օգոստոսի 8-ի հռչակագրի, եթե չեմ սխալվում, 4-րդ կետում գրած է. Հայաստանը եւ Միացյալ Նահանգները կը բան կանեն, կը հաստատեն TRIP նախագծի իրականացման շրջանակը։ Այսինքն 4-րդ կետում է, թե 3-րդ կետում է, տենց գրած է։ Դա այդ կետի իրականացումն է։ Եվ Յա, չեմ հասկանում։ Շատ լավ, դե ինչ եք անհանգստանում, ուրեմն ոչ մի խնդիր չկա։ Ամեն ինչ ոնց կա, ոնց որ նենց է, ուրեմն քննարկելու բան չկա։ Երբ որ կլինի իրավական ուժ ունեցող թուղթ, այն ժամանակ կքննարկենք։ Շնորհակալություն։ Արմենուհի Կյուրեղյան, համեցեք, պարոն Խաչատրյան, տեղից մի խոսացեք։ Տիկին Մինասյան։ Պարոն Խանդանյան, պարոն Սուքիասյան, տիկին Մինասյան, պարոն Խաչատրյան, նախազգուշացում եք ստանում։ Ես ձեզ խնդրում եմ, նախ եթերում ենք։ Երկրորդը կառավարությունն է ստեղ նստած։ Այդ շրջելը, իրար հետ խոսելը դադարեցրեք։ Ես չեմ կարողանում ինձ անընդհատ զսպեմ, որպեսզի նկատողություն չանեմ։ Դադարեցրեք։ Արմենուհի Կյուրեղյան, խնդրեմ։